2 տարի շարունակ Մեսրոպ Մաշտոց գիտարշավը հաղթահարել է 80,000 կիլոմետր, նավարկության ընթացքում եղել է 5 մայրցամաքում, այցելել 10 հայ համայնք, շուրջ 25 եկեղեցի եւ 25 հայկական կրթօջախ։ Առաջին անգամ պատմության մեջ հայկական առագաստանա մնացել է Պանամայի ջրանցքով հատել հասարակածը, շրջանցել Հորն Հրվանդանը։ Այս տվյալներն ամփոփում են Աննա Դերցակյանի «Իմ սփռված մեծ ընտանիք» ֆիլմը, որը ստեղծվել է Զորի Բալայանի «Արմենիա ծովից ծով» գրքի հիման վրա։ Նկարահանված հարուստ նյութից ռեժիսորը այն խտացրել է կես ժամում, որն ամբողջությամբ արտահայտում է էքսպեդիցիայի իմաստն ու գաղափարը։ Ֆիլմի շնորհանդեսին ներկայ է գտնվել Արցախի հանրապետության նախագահը։ Միակ բարդությունը եղել է ընտրությունը, որ ընտրենք, որ ճիշտ ներկայացնենք, հանդիսատեսին էլ այնպես ներկայացնենք, ինչպես մենք ենք ընկալել, ու որ այդ իրանց մեծ արած գործը, որ իրանք արել են, այդ գիտարշավը, որ արել է, որ ճիշտ ներկայացվի հանդիսատեսին, որ մարդկանց հասու լինի, թե ինչի համար է այդ ամեն ինչը արվել։ Այդ ամենը, այդ փոթորիկները, այդ ամենը նրանք անցել են միայն հայկական ընտանիքների համար, որպեսզի միավորվեն հայկական ընտանիքը, որպեսզի միավորվի գիրքը, որպեսզի մենք բոլորս միասնական լինենք։ Վեհ ու բարձր գաղափար հետապնդող շուրջերկրյան իրականացրած Մեսրոպ Մաշտոց գիտարշավը բազում դժվարություններ հաղթահարելով փառքով ու պատվով կատարել է իր առաքելությունը։ Այդպիսով հայոց պատմության մեջ մնալով որպես առաջին շուրջերկրյա ճանապարհորդություն իրականացրած անձնակազմ։ Շրջագայության մասնակիցները մեծ զգացումներով են վերապրում ամենը։ Ծովը այդ հորիզոնի զգացումը ինքը դառնում է հիվանդություն առանց ծովի։ Ծովային հիվանդություն ասված է ռեալ բան։ Այդ հիվանդություն վատը զգալու առումով, այլ դեպի ծով գնալու, դեպի հորիզոն գնալու հիվանդությունը, հա։ Ես բավերագրող եմ, ասենք, ես չէի մտածում, ես լեռներ եմ սիրում, լեռնագնացություն բան, բայց ես չէի մտածի, որ նույն Կիլիկիայից հետո կդառնա հիվանդություն ու կգնամ Արմենիա ու կձգտեմ գնամ եւս մի անգամ։ Ամենատպավորիչը ինչն էր։ Տպավորիչ շատ դժվար ասել։ Իմ համար օրինակ շատ հուզիչ էր ու իմ համար շատ հիշարժան էր, երևի ես դրանով իմ թորների մոտ էլ կհպարտանամ, որ մենք կարողացանք շրջանցենք Հերո Հրվանդանը ու ամենակարևորը Հերո Հրվանդանի վրա դնենք հայկական խաչ։ Այդ շատ իմ համար, չգիտեմ, երևի մեռնելուց առաջ էլ կպատմեմ նոր կմեռնեմ։ Խոստովանությունից պարզ է արդեն տպավորությունների չափը։ Գիտարշավը Հորն կղզում տեղադրել է հայկական խաչ, Զատիկի կղզում եւ Պուերտո Վիլյամսում։ Տարածություն նշող ցուցանակներ Յավա կղզում հայտնաբերել հայկական եկեղեցի։ Արշավախմբի գաղափարակիրն ու գլխավոր մեղավորն իր տպավորությունների մասին իհարկե բազմիցս է արտահայտվել ու նաեւ ամբողջական հատորով դրանք ներկայացրել, սակայն ամեն անգամ մեծ հպարտությամբ է շեշտադրում անձնակազմի սխրանքը։ Ես երջանիկ եմ, որ ստացվել է այդ բանը իմ ճակատագրի հետ կապված է դա յուրաքանչյուր մեր տղաների, հատկապես մեր օպերատորները։ Ես պիտի ասեմ, որ նրանք փաստորեն գլուխգործոցներ են անում։ Աշխարհագրական իմաստով Զորի Բալայանի համար ոչ մի նորություն չկար այդ մեծ շրջագայության ժամանակ, հաշվի առնելով նրա երբեմնի աշխատանքային ուղղվածություններից մեկը, սակայն այլ էին Կիլիկիայի ու Արմենիայի բովանդակային սլաքները։ Այն ինչ որ տղաները նկարահանել են, կարծես թե մենք նավի վրա չենք զգացել, չենք իմացել, որ այսպես է լինելու, բացի ծովից, բացի փոթորիկից, բացի այն ինչ որ մենք կարող ենք հաղթահարել, կա այն ինչի համար մենք տարել ենք դա սփյուռքն է։ Աշխարհաշուրջ շրջագայության մասին պատմող ֆիլմը երկու հերոս ուներ՝ Սփյուռքն ու նավի անձնակազմը։ Երկուսն իրար հաղորդելու շատ ուղերձներ ունեին եւ դա մեծագույն ջերմությամբ էր ամեն անգամ կայանում։ Հայկական համայնքների հետ հանդիպումների հիման վրա կառուցված ֆիլմը մի շատ նվիրական նպատակ էր հետապնդում նաեւ։ Մտադրություններ կան, որ մի քիչ ուրիշ կոնտեքստով, այո, կլինի երևի շարունակական սա, միջև չմիավորվի ճառընտիրը։ Մեր նպատակը դա է, որ միավորվի ճառընտիրը, միավորվեն մեր մտքերը, մեր հույզերը, մեր ընտանիքները։ Նավը միջև հիմա գտնվում է Սուրբ Ղազար կղզի մոտ։ Մենք խոսք ենք տվել, մեր նավը դա բերել ենք Հայաստան, բերել ենք Սևան։ Միայն այն ժամանակ, երբ մենք այդ 17 էջը, ասել է թե թերթը 34 էջ գլուխգործոցը բարիզբոն իմաստով, մայր գիրքը գտնվում է մեր մոտ։ Եվ դեռ մի քանի հարց կա պիտի լուծվի, որպեսզի վերցնենք այդ էջերը այդտեղից եւ բերենք մոր մոտ։ Դա արված է 18 թվականին հայերը կարողացել են այնպես անեն ու վերադարձնեն։
ուրիշ տեղից էլ մեկ-մեկ այսպես ասած բերել։ Երբ եկաք մատենադարան կտեսնեք մոտ 30 կիլոգրամանոց։ Արդեն 40 տարի է, երբ որ եկել եմ արդեն այստեղ Կամչատկայից, անընդհատ այդ գրքի մասին եմ մտածում։ Առաջ անգամ երբ գնացել եմ այնտեղ, տեսել եմ, սա պիտի վերադարձնենք։ Հիմա ես կարծում եմ, որ նավը չի գալու ստեղ, մինչև չբերենք դա։ Հայոց Եռագույնի հետ Արցախյան դրոշը նույնպես ուղեկցում էր նավի անձնակազմին հատուկ ուղերձով։ Հայոց Եռամիասնության ակունքներից մեկն անբաժան է մեկ ընդհանրական նպատակից։ Ֆիլմի ավարտին Արցախի նախագահը շնորհավորեց անձնակազմին ու շնորհակալություն հայտնեց համահայկական երազանքների նման անկեղծ արտացոլանքի համար։